Ես են ասում, հրաշքում են դա։ Մարդն էլա ստուդում է։ Էս էլ երկրորդ, երրորդ անգամ իջնում եղնում են էս սա գետով իջե Վրաստան։ Ոչ մի բան։ Լճի վրա բան են անել, լոտկեք են անել, ասում են, որ նայեն, ինչ որ ջրի տակ էլ նայեն։ Նայում են, են էլ ինչ նայել են։ Շատ ուժեղ նայում են, ախպեր, շատ։ Մալադեց է ծառայության ան։ Ուղղակի ափսոս, այդ մատղաշ երեխան, ախպեր։ Շատ ափսոս։ Երեխա, մի Էսի եթե մի հատ տարիքով մարդ ալներ, այնտեղ խեղդվեր, երևի ես այսքան չեղվի։ Մի հատ նայես տարիքով մարդ, երևի թե այդպես էլ չլիներ։ Բայց այս երեխան մի տեսակ համար երեխա, ընդամենը 50 մետրի վրա ու չկա։ Էս կողի գյուղից է, էս մյուս գյուղից է։ Մարդիկ ով ինչ կարում անում, ով ինչ կարա, ով ինչ գիտի անում։ Մարդկանց վիճակն դու էլ ես տենում էլ։ Տրամադրություն չկա մարդկանց։ Ինչ, հավաքում ես աստեղ այդ մարդի մոտ, դրա կողի հետ պետք է էլի մարդ ալնի, որ ոչ տրակ է այս մարդ։ Աստված թող մի հատ հրաշք լինի, այդ երեխեն հայտն ինձ այսօր էլ իրաց անում։ Ինչ ասեմ։ Ինչ, մարդիկ, մարդն ինչ է, անզորություն ալավ։ Չկա։ Այդ երեխեն համբարձված, բոլոր շացած, չկա։ Այդ ասում են 200-300 հոգի փրկարարել, ինչ ասես, ման են գալիս։ Այո, Լենինականից է եկել, Լենինականից է եկել, դու երկրից սաղ եկան։ Ամեն մեկ իր խղճի բանով ասում է, Աստված այդ համ էլ ինչ որ մի բան կարող։